Մենք շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում ավանդույթի համաձայն։ Մի երկու շաբթի այս ժամին հանդիպում ենք պարոն Գրիգորյան հետ։ Բարև ձեզ, պարոն Գրիգորյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը, շատ հակասական բաներ տեղի ունեցան այս քանի օրերի ընթացքում։ Ռուս-ուկրաինական կամ Ռուսաստան արևմուտ պատերազմը շարունակվում է, Արցախի քարագլխի բարձունքի վրա շարունակում են մնալ ադրբեջանցիները, Փարոկ գյուղում գյուղը շարունակում է մնալ մերը, ռուս խաղապահները պահում են, վերին տեղի ունեցան հայտարար ընտրություններ, Աննա Հակոբյանը հյուրընկալել էր Օրթեգորիս մայրերին, և նաև վերջապես լավ լուր Արուշան Արուշանյանը ազատ արձակ է։ Սենսացիոն լուր։ Այո, ահա թեմաները, թերևս ճիշտ կլինի, մենք ճիշտ ասած երևի ճիշտ կլիներ, որ թողեինք նկարը պարոն Գրիգորյանը գար, Գրիգորյան այստեղից փոքին, բայց ասեմ հենց այդ պահին մենք ուղիղ եթերում աշխատում էին, բոլորը դա էի սպասում, խնդրում ենք հանեք, համեր, համեր, եթերի կարողա, մեր հետևորդների ներժել, և այդպես համեցի, այդպես որ կարող ենք այսպես պարոն Գրիգորյանի հետ ավելի հանդիսավոր ենք կազմակերպել, որտեղ ինքը ձևը գիտի էլի, այդպես որ այդպես ստացվեց, խնդրեմ։ Այսօր շատ խառոր է, շատ, համ ուրախալի, համ տագնապալի, հիշեք ես քանի օրը, ինչ-որ կատարվում է, ինքը պատմական հետևանքներ է ունենալու։ Այսօրվա Արուշի բաց թողնելը ես կարծում եմ էլի ոչ ոք չէր սպասում, ոնց որև Գառնիկ Իսագուլյանը բացվել է, ես ուղիղ եթերում էի նայում այդ դատավճիռ կարդալը, եթե տեսնեիք դատապաշտպանների ռեակցիան, ես ձեզ ասեմ, կինո էր, եթե ես ուզենայի այս կինո նկարել, իհարկե դերասաններին այս ցույց կտայի, իրանք իրոք չգիտեին, իրանք կանգնած, այսինքն լարված աղոթում էին, ու երբ որ դատավորը Գնել Սարգսյանը, որի որ այդքան վատ բաներ ասեցի, այսօր պիտի ներողություն խնդրեմ իրան, ոչ ոք չէր սպասում, որ դատավորը տենց խիզախություն կունենա։ Ես ձեզ որ ասում եմ, պետական բոլոր ստրուկտուրաներից լիարժեք չի քանդվել դատական սիստեմը, և որ այդ դատավորների մեջ կան ակնհայտ, հա, բան մի 20-25 հոգի, այսպես չէ, բան 300 սպարտանցով, և կան թաքնված ընդդիմադիրներ, այ այսօր մենք մի հատ ենք տեսակ։ Իհարկե, նայեք, հիմա հիմնական հարցը, հա, որ բոլորը իրար տալիս են, ինչ եղա, որ Արուշին բաց թողեցին, ու երբ որ դատախազությունը պահանջում է 9.5 տարի կալանք, այդ զարհուրելի է իհարկե, ես ուզում եմ հասկանամ, ինչի համար էլ 9.5 տարի, երբ որ երկու հոգի են Արուշի վրա ցուցմունք գրել, այդ երկուսն էլ վերցրեցին իրաց ցուցմունքները, այն մնա, նայեք, այսօր որ կարդում, նայեք, մեզ հա դատավճիռը շատ ու շատ ինձ լսում էի, այս բոլորը բոլոր դեպքերում հանել կարանքը, բանը քրեական հետապնդման չենթարկել, որտեվ բան հանցագործության հիմունք չկա, այդ բոլորը դեռ ուրիշ մարդիկ են, չէ՞ ասում։ Հիմա ինչ-որ վերաբերվում է Արուշին, այսպես ասած, իշխանությունը իրա թուլափայը ստացավ, 5 տարով Արուշը իրավունք զբաղեցնել ղեկավար պետական պաշտպաններ, ահա, այստեղաց, տեղա բաց։ Սրկեցին համար։ Վայ, կորանամ ես։ Իբրև թե կամ 5 տարի կամ դուք չեք մնա, կամ Հայաստանը չի մնա։ Ինչ 5 տարի, հա, շատ ավելի կարճ։ Կա ուրիշ պրինցիպ այս կյանքում, ուրեմն լիդերը, հա, առաջնորդը, ինքը միշտ լիդերը, ուզում է բանտում նստած լինի, ոնց որ Արուշը, ուզում է տունը նստած լինի, ոնց որ Արուշը, Գորիսի և Սյունիքի լիդերը, առաջնորդը, Արուշն է, իմ համար դա ակնհայտ է, Սյունիքը գտել է իրը, այո, ես առաջ անգամ չեմ ասում, ու ես ունեմ իմ ապացույցները, դուք տեսաք ինչքան մարդ էր հավաքվել դատարանի դիմաց, ոնց էին ոգևորում, ինչ իրանց էլ են 5000 փող տվել, ես եղել եմ այդ դատարանի դիմաց, Արուշը ախտարից հետա ոչ միայն ամբողջ սյունիքցիների համար, ոչ միայն գորիսեցիների, նա նաև առաջնորդ է և ախտարից հետա Սյունիքի մնացած քաղաքապետների համար, ու այսօր ինչն է իմ իրոք շատ բուրըն ուրախությունը,
Այսօր էլի եկավ Հայաստանի համար բեկումնային պահը, այո, հենց այսօր, այսօր ասելով ի նկատի ունեմ ես վերջին մի քանի օր։ Եվ Հայաստանին պետք են ռեալ լիդերներ։ Ոչ թե հիմա չեմ ուզում այդ թեմային անդրադառնամ անդիմության, էլի, բայց կմեռնեմ, որ չասեմ։ Ոչ թե բա իրանց հրճակած, այսպես ասած, անդիմություն, այլ ռեալ լիդերներ։ Ու այդ ռեալ լիդերներից եթե ոչ այսպես ասած հանրապետական մասշտաբի, չնայած ինձ լսեք, ամենա պերսպեկտիվնի լիդերներից մեկը Արուշն է։ Դա ինձ գնահատականն է, ես այդ մարդուն ուսումնասիրելով, ես եկել եմ այդ եզրակացության, այդ պարտը լիդերը, Վազգեն Սարգսյանն է ման գալիս, Արուշ Արուշանյան գտան, կստիս։ Ինքը հլպտի մի քիչ ճանապարհացնի, կտեսնեք, որ ես ճիշտ եմ։ Հա, այս պահին մեզ Արուշը շատ է պետք, մեզ շատ է պետք, Մամվելը Փարամազյան։ Ես ոչ Գորիսեցի եմ, ոչ Քաջարյանցի եմ, բայց ես հայ եմ։ Ոչ թե Գորիսին ու Քաջարյանին է պետք, այլ Հայաստանին է պետք Արուշ Արուշանյանը ու Մամվել Փարամազյանը, որը որ նստած է։ Մինչև հիմա ես շատ հուսով եմ, որ այդ տեկտոնիկ փոփոխությունները, որոնք որ կատարվում են Հայաստանում, իսկ իրանք կատարվում են, այդ մենք չենք տեսնում պրոստը։ Այ իրանք են բերել Իսագուլյանի և Արուշի, հա, այս անսպասելի դատավճիռներին, սենց ասենք։ Ես շատ հուսով եմ, որ այդ տեկտոնիկ փոփոխությունները կբերեն նաև այս տղեկի բոլոր ազատման։ Մանվելի Փարամազյան, ինչեմ ասում հիմա Մանվելյանն, հա, ինքը Քաջարյանի քաղաքապետն է, ինքը Սյունիքցիա, այսօր Սյունիքը վտանգված է։ Էսա կանցնեմ այդ թեմային, ինչի չեմ ասում Արցախն է, հա, վտանգված, ասում Սյունիքն է վտանգված։ Այդ դվուխադովկը խփում են Արցախին, բայց ռեալ վերցնելու է Սյունիքը։ Կտեսնենք։ Նարեկն է Մանթաշյան շատ պետք, սաղ էս տղեկը պեստի, Բարիզ Բախշյան։ Բարիզ Բախշյանի օրինակից հետո ես սխալ էի, գնել Սարգսյանը չվախեցավ այսօր կարդալ է դատավճիռը։ Ես չեմ ամաչում, իմ պագունները չի գնի և ես տղավարի, տղամարդավարի ներողություն եմ խնդրում դատավոր գնել Սարգսյանից։ Ինքը այսօր նույն ձևի ինձ կարդաց, ոնց որ, չգիտեմ, հեռախոսի գիրք կարդար առանց էմոցիա, կարդաց, ասաց, բանը, բա ասատել դատարանից, դատարանի դահլիճից, չեք պատկերացնում, ոնց ես տրակավ ավացիաներով, գորոսներով դատարանի դահլիճից, օնլայն նայմ է։ Ինքը էլի տտեց, կարդաց, պրծավ, պագից ու փախավ։ Երևում այդ մարդն է տեց, ես իրան սխալ եմ գնահատել։ Հիմա նայեք, կա շատ հետաքրքիր նյուանս։ Եթե մոտակա այսօր վաղը գնել Սարգսյանի վրա փորձեն քրեական գործ բացեն, հետա պնդել, ձերբակալ են բան եւ այլն։ Դե Գարնիկ Իսագուլյանի ազատ արձակած դատավորի վրա իբան գործ չարունացել չէ։ Դե հիմա շարունակում եք։ Հա։ Ուրեմն, եթե ըլնի տենց բա, կարող է տարբեր պատճառներ ունեն Գարնիկի ու Արուշի։ Ուրեմն, դա Բարիզ Բախշյանի ճանապարհն է, դուս անձնական խիզախություն։ Միա ուրիշ եթե իմ մասին էլ խոսելու ես։ Եթե այդպես բան չկատարվի, ուրեմն ինչ որ տեկտոնիկ փոփոխություններ է կատարվել Հայաստանում, իսկ ես կարծում եմ նաև Հայաստանից դուրս, և այդ դաբրոն, այսպես ասած, հա, ստացված է Երևանից, նույն տեղից, որից որ մինչև այդ ասում են, որ Արուշ Արուշանյանը չպտի դուրս գա բանտից, ինչ ուզում ալնի։ Այս հենց հետաքրքիր, բայց դա չի հերկում իմ ներողություն խնդրելը գնել Սարգսյանից և իմ ծափարությունները գնել Սարգսյանի այսօրվա դատավճիռին։ Համենայն դեպքում եթե ով է պայմանած, եթե ով ինձ ակարեցին, ասացին շատ ես ոգևորված, շտապում ես գնահատականներ հնչեցնել, ինչ որ մի պահից իրեն Արուշանյանը կպահի այնպես, ինչպես մեռու քաղաքապետը, եւ ասի ես ինչ հարցում ես սխալ է եւ մի քանի անգամ կրկնել կտան, դա հնարավոր է թե ոչ, դա բացառված չէ, կարա բացադրեմ ինչը, որտեղ դա արդեն չի կատարվել։ Ուրեմն դատավճիռից նո մի 5 րոպե հետո Արուշը դուրս եկավ դատարանի դալիճից, հա, հենց փողոց, որտեղ որ այդ բազմություններ կանգնած, եւ իր առաջին բառերը, առաջին այդ փաթաթվելուց բանից հետո, իմ սիրելի Սյուզի Բադոյանին, Սյուզի ջան, ապրես, ինչպես միշտ արտակարգ աշխատանք, փայլուն աշխատանք, փայլուն, առաջի բառերը, առաջի նախադասությունները,
մենք պետք է պայքարենք ներքին եւ արտաքին թշնամու դեմ, քանզի ամենաթանկ բանը, որ մենք ունենք, դա հայրենիքն է, եւ առավել կարեւոր է պայքարը ներքին թշնամու դեմ։ Ասել է մարդը, այսօր սա բաներում, ԶԼՄ-ներում արդեն կա։ Այդ մարդը արդեն մեղրի քաղաքապետի ճանապարով չի գնացել, ու Միչայլոց եկեք իսկական այդ բան շատ է ճշեցին մեղրի քաղաքապետին Մխիթար Զաքարյանին, ինքը ներողություն խնդրեց, հա, ընտանիքին կպնելու համար։ Օրինակ, եթե տեսնում եք, ես երբեք ընտանիքին չեմ կպնում, որտեղ նայեք, ինչքան տականք են դիմացիններս, հա, բացարձակ տականք, վիժվածք, եթիմ, եթիմի տղեկ։ Ես պետք է իմ, այսպես ասած, մակարդակը պայեմ, չի կարելի իջնել իրաց մակարդակի ոչ մի դեպքում։ Իսկ Արուշի Միչալյոց երբեք չի իջել։ Չնայած այդ ես գիտեմ, ինչ Խաղելյան դե տվե Էրատոն։ Այդ սաղ էտ իրանց ֆոտոսեսիան բան եւ այլն, այդ դիշովի սնայպերկով պարկել է սսպենած մազերը բան, այդ սա գորիսում է նկարած Միչայլոց։ Ուրեմն ու այնքան ջոշ են, որ ֆորմեկը հարթուկելը բանը, էտ է ուզում էին ձրի քաղաքապետարանի հաշվից, էտ էլ ասեմ, լուրջ եմ ասում։ Բայց Արուշը երբեք իրան թույլ չի տվել այդ բանը բարձրաձայնի։ Լավ, հիմիտես մանրմունր բանը չառասնենք, ես շատ ուրախ եմ այն փաստով, որ հայ ազգի պասիոնար առաջնորդները սկսում են դուրս գալ բանտից, որովհետև մենք մտել ենք մեր բեկումնային էլի պահի մեջ։ Մեզ, հա, այդ նայք, այդքան որ բլա-բլա լինել չլինել, սա եկավ։ Մենք շատ լուրջ, չեմ կարող ասեմ մասշտաբները, բայց շատ լուրջ, ուզում եք պատերազմ ասեմ, ուզում եք ասեմ զինված կոնֆլիկտ, ոնց որ հարմար է։ Ու դա խոսակցություն չի, մինչև ինձտեղ վաններ նստած չէ Համբարձումյանի, Միչայլոց ասեմ իր նման գիտելիքներ, հա, իբրև գիտելիքի աղբյուր չկա երկրորդը, հա։ Ուրիշ հարց է, ես շատ հաճախ համաձայն չեմ իր վերլուծությունների, օրինակ Ռուսաստան Ուկրաինան կրվում է, ինքը սխալ է վերլուծում, ինքը պրոստը վերցնում է ինչքան ուժեղ զենք ունի, հա, զինատեսակներով է նայում, որ ուկրաինական զինատեսակները, քանի որ արտասահմանյան բոլոր երկրներից են ավելի ուժեղ, հա, բան չասի, բայց պատերազմը զինատեսակը չի կրում, պատերազմը մարդիկ են կրում։ Նայեք, Ռուսաստանը իր կատոկը արդեն միացրել է, ու այսպես կատոկով ինքը չի կակնելու, ինչքան ուզում է զոտ է, քանի քաղաքը ասես ինքը կվերացնի, բայց ինքը չի կակնի։ Գիտեմ, գիտեք նաև ինչի։ Այլ ընդդրություն չի, այլ ընդդրություն չի։ Այլ ընդդրություն էքզիստենցիալ բան է, պա։ Ռուսաստանը հենց կայնից ինքը մեջտեղից փլուզվում է, այդ մեկ։ Երկրորդը, ռուսական բանակը, իբրև ինչպես եւ ուկրաինական բանակի միջայլուց, ինքը մոտիվացված է։ Ես ինքը ուզում է կռվի, ոչ թե իրան, չգիտեմ, փողով, ճիպոթով, հրամաններով են առաջնում, չէ, ախպեր, ինքը ուզում է կռվի, դրա համար այնտեղ զինակոչի չկա հիմա ռուսական բանակում, այնտեղ Միչայլոց շատ սխալ էին արել սկզբի պիրիոդ, մսաղացի մեջ կոխել էին 18 տարեկան տղեկին, հետո ներողությունը խնդրեցին, ու հիմա ով որ այդ արելա, նստելույա, գեներալներից ով որ այդ արելա, զինկոմիսարիատներից։ Վերադառնանք Հայաստան։ Հիշում եք, ես շաբաթուրն է ձեր մոտ ասեցի, որ Փարուխի ու Քարագլխի պատմությունը երեք չառաջուրն եմ ասել։ Չնայած եմ ավելի ուժեղ կոնֆլիկտներ են, հա, եղել նոյեմբերի 16-ին, հունվարի 11-ին, այդ 16-ին անցած տարի, հունվարի 11-ին Փաստորեն դեռ լավ խփոց էր, էլի ամեն ինչում։ Բայց ես Փարուխի ու Քարագլխի պատմությունը շատ ավելի կարևոր է, շատ ավելի կարևոր է, սա բեկումնային պահ է։ Նայեք ինչ կատարվեց, թուրքերը հերթական անգամ մտան Հայաստանի տարածք, մենակ ինչ չուղեք ասեք Արցախի, Արցախը Հայաստանը, կստեց Արցախի դրուշից մոտիկ տվեք, հա, ինձ հեշտ կլինի ավելի խոսքը, շնորհակալություն, հա, մտան Հայաստանի տարածք, էհա, խո առաջ անգամ չեմ մտել, չէ, սեմ լճից բռնած, մայիսի 12-ից բռնած, հա մտնում է, դուրս հիմա խինք իրար խառնվել, որովհետև իրավիճակը փոխվել աշխարհում, այդ մեկ, որովհետև ինչ-որ սենց բաժակ կա, որ լցվեց այդ երկուս, որովհետև այս անգամ թուրքերը չեն կարգնելու այդ իրեք,
այդ 100%, որտեվ դրսից իրավիճակը փոխվել, իրանք հիմա են փորձելու լուծել այդ հարցը։ Եվ որովհետև այն իրավիճակը, որ ստեղծվել էր Հայաստանում, նայեք, Հայաստանի եթիմ իշխանությունները, բջի տղեկը, քանի ամիսա մեզ լոլո են կարդում խաղաղության դարաշրջան։ Ու լիքը իրանց պես անասուն եթիմներ կան, որոնք որ դրան հավատում էին։ Լիքը եթիմներ կան, տուպոյ վիժվածքներ, որոնք որ հունիսի 20-ին, հավատալով, որ Նիկոլը խաղաղություն է բերելու, գնացին իրան ձեն տվեցին։ Այ հիմա եկել է այս պահը, երբ որ ակնհայտ է, որ Նիկոլը պատերազմ բերեց։ Ադրբեջանը այդ վանին չէ, որ լսեք, առանց վանին գիտենք։ Ուրեմն ամբողջ Հայաստանի երկայնքով, իսկ ամենակարևորը Արցախի, Հուսյունիքի մասով, Երևանի էլ ասեք, այնպես չի որ Երևանը տեղ մի հատ առանձին պատմություն է, այդ վերջն է, այդ իմ ֆինալն է, այդ իմ սիրած բանն է։ Հուսյունիքի ու Արցախի երկայնքով ահավոր մեծ կուտակումներ արել, ռեզերվիստներին ահա բերել, այսօր առավոտ Գասանովը իրանց պաշտպանության նախարար խորհրդակցություն արել, Ալիևը բանի մեջ, այդ ռազմական դոկտրինայի մեջ փոփոխություններ է մտցրել, այդ սաղ պատրաստությունը պատերազմի, ընդ որում իրանք այս տարի ու կեսվա մեջ իրանք զենքերը ոչ միայն լրացրեցին, նաև ավելացրեցին, հա զինավարժություններ էին անում, այդ խո հենց չին նոր, եղբայր։ Իրանք եկեք այնել են, հիմա քանի Ռուսաստանը զբաղված է Ուկրաինայում եւ Ռուսաստանի ռեսուրսները, հա, այնտեղ երկար առնելու պատերազմ, դուրս հիմնականը պարզ որ առաջնականը նայա, իրանք ստեղ խփելու են մեզ 100%։ Ուզում եմ զուգահեռ ասեմ այն դեգեներատներին, որ ասում են, բախի Ռուսը մեզ չի պաշտպանում, բախի դու քեզ չես պաշտպանում։ Խաղապահը, գիտեք, ասա, դա այնպես մի բան է Արցախի մասին, հա, խոսքը, խաղապահը չի կրակում։ Ես հարց ունեմ Արցախի պաշտպանության բանակին։ Սխրինալի, առանց ոչ մի կրակոցի, փարող գյուղը հանձնված է։ Դոյս դուք այդքան ոչ, հլը փափուկ ասեմ, էլի, ոչ պրոֆեսիոնալ եք, ու այդքան տկարամիտ եք, որ կարծում եք, որ փարող գյուղը, որ հանձնենք, իրանք կգան փարոխում կնստեն, ու էլ առաջ չեն գնա։ Եթե այստեղ իշխանություններն են ասել, ենք հայել էին, ինչպես հայտնվապետյաններ ասում, պայմանավորվել են, իրենք, դուք և այդպես։ Ես չեմ կասկածում, որ ստեղի իշխանությունները ասել են, բայց ստեղի իշխանությունները աշխատավարձը ստանում են Ալիևի ու Պրավդիլամից։ Հիմա նայեք, եթե ասենք Արցախի պաշտպանության բանակը, մինչև հիմա դա չի հասկացել, այդ իրա պրոբլեմն է։ Դրա համար եմ ասում, այդ աշան թերամիտ, թեր զարգացած ու ոչ պրոֆեսիոնալ եք, ի՞նչ կապ ունի, թե թուրքերը ինչ են ասում։ Իրանք ասելու են, դերսի թե դրսի, ներսի դրսին է, որնա թուրքը, թուրքը, Թշնամի, է որ ասում ենք Հայաստանը օկուպացված է, ես ձեզ ապացույց է, Էրդողանի մասին, չէ, հիմնականը Ալիևի մասին է խոսքը, Ալիևի, բանի մասին, ազգակործան պատուհասի մասին ենք ասում, հա, Նիկոլ, հա, հա, Նիկոլի, հիմա նայք, փարուխը զբաղացնելուց հետո, մեկը կռիվ տվեցին, 4 հոգի մարդ զոհվեց, 15 հոգի մարդ վիրավորվեց, ընդ որում, այդ կռիվը, այսպես ասած, իրանք է սկսել, չէ, բայրակտարներ բարձրացրեցին վերել, մինամյոտներ բան եւ այլն, դուս մեկը կռիվ էր ելնել, դուք ինչ եք ձեզ 11 տարեկան փսլնկոտ աղջկա պես պահում, ինչ սենց յանում ուզում եք կռվից ու խոտ տաք, հելը գնացեք տուն, հանեք ձեր պագունները, գնացեք MTS-ում մենեջեր աշխատեք, մինչև թուրքերը գան, խեք այդ պագունները հակեն նստեք, կամ հելեք գնացեք տուն, ռադեղեք, որ ձեր տեղը նորմալ տղեք գան կրվող, բացեմ մի հատ գախնիկ, միջին և ստորին հրամ կազմը և զինվորները կատաղած են Արցախում, իրանց հրամանատարներից, որտև իրանց հրամանատարները իրանց պահում են փսլնքի պես,
Ես Հայաստանի Հանրապետության ԳՇ-ից բանի չեմ խոսում։ Ուստի նորից ուշ տանք այս թրքահապատակները, հիմա էլ մի հատ բան գտնեն։ Առավոտը բարդում են ռուսների վրա, երկունը բարդում են խաղաղապաների, հիմա էլ բարդեն բան Արցախի, չգիտեմ, հրամանատարների ու վրա։ Հրաման չկա կրակի։ Գիտեք չէ, որ իրանք օգտվելու են դրանից, ա հիմա կասեմ, մենք գնանք բարդենք սրանց վրա։ Սրանց նրանց վրա չեն բարդելու, այդ նույն մի հատ բանն է, կոնգլոմերատն է, հա ինչ եք ուզում, սուտ խոսամ։ Չէ, սուտ չխոսանք, բայց ես… Եղբայր, քարուխը ու քարագլուխը խի հետ չեք եկալու։ Երեք ընդ 70 հոգի մարդ են, չէ, փորձ չեն արել։ Մի անգամ հետ են վերցրել, երեք չի առաջ օրը առավոտ։ Հետո բանը թուրքերը կոնտրատակային արել, էլի մի պոստ գրավել են։ Հետո չեն կրակի էլի։ Երեք ընդ 70 հոգի մարդ կա նստած, հիմա առնվազն 150 հոգի մարդ կա նստած, 120 մմ-անոց մինամյոտներով, դե 20-ներով, դե 30-ներով։ Երեք էլ առավոտ ռուս խաղապահները, դա էլ ասեմ, սուտ են խոսում։ Սուտ է խոսում, որ բոլոր բաները յանը փակածա կոմունիկացիաներ հետ ադրբեջանական զորքի։ Սուտ է խոսում։ Հետո դա մեկնաբանվեց, որ այո, փարուխը մեր վերահսկողության տակ է, բայց ես ուրիշ բան եմ ասում, հարցը փարուխը չէ, ոչ թե փարուխը, այդ հասկցան։ Կոմունիկացիան, որ այդ զորքը, որ այնտեղ մնացել է, ոչ կարա զինամթերք ստանա, ոչ բան, ուտելի։ Սուտ է դա։ Մենակ ես գիշերվա ընթացքում 70 հոգին դառավ 120, ընդ որում բանը ծանր գաուբիցաներ բերեցին։ Ես սրա մեջ շատ մեծ սխալ կա Ռուսաստանի։ Սկսած անցած տարի Նիկոլին պահելով Հայաստան, վերջացրած, ըստեղ ես հասկանում եմ ընդհանուր հրամանը, հա, ամեն ինչ պետք է անել, որ կամաց մնա, բայց հլը հին ռոմեացիներն են ասել։ Սիվի պաց են պարաբելում, ուզում ես խաղաղություն, պատրաստի պատերազմի։ Երեք երեկոյան ուշ Ադրբեջանի պաշտպանության նախարարության բացեիբաց լկտի պատասխանից հետո, երբ որ իրանք պրոստը թքեցին Ռուսաստանի պաշտպանության նախարարության երեսին, ինչ է լսենց խաղերի մասին է խոսքը։ Պարզ չէ, որ իրանք վերջի ու հերթական կարմիր գիծը անցավ։ Երեք Դավիթ Շահնազարյանի հետ էինք չաթում, ինքը շատ անճարեց միտք ասեց, ասեց, որ Ադրբեջան ինչքան ժամանակ է իրա կարմիր գծերն է ստուգում Ռուսաստանի հետ, ու ինչքան կարա։ Ասա, բայց իմ մոտ արդեն տպավորությունն ասում այդ հաճախալ, որ կարմիր գիծը անցել ես, անցար էլի, բայց հլի չես ժոգել, որ անցել ես։ Ուրեմն երեք Ադրբեջանը 100% Ռուսաստանի հետ կարմիր գիծը անցավ։ Հիմա մնում է բանը Ռուսաստանի իշխանովը հասկացի։ Բայց ես Ռուսաստանը, Ադրբեջանը, այդ ուրիշ պետությունները, ես հիմա մեզնից եմ խոսում։ Այնտեղ ես ինչքան գիտեմ, հա, եթե բան չի փոխվես մի քանի ժամվա մեջ, փարոխում իրոք ադրբեջանցիներ չկան, այնտեղ ռուս խաղապահներն են, եւ որտեղ փարոխ ադրբեջանցիները պետք չէ, իրաց պետք է կները քարագլուխը։ Քարագլխում 150 հոգի են։ Ի՞նչ եք եկալու։ Նայեք, վաղը մեկ է պատերազմ անելու, դա ակնհայտ է, եկես կակրել են։ Ընդ որում խփելու են Արցախում, բայց վեկալելու են Սյունիքը։ Ես մեռա ասելով, Արցախը այս օպեր ադրբեջա-թուրքական օպերայի ուվերտյուրանը, հիմնական օպերայի անունը Սյունիքն է, Աբովյան փողոցը էսը սպասի։ Երասխում հիմա։ Բայց Արցախի այս հումանիտար աղետի մասներ էլի խնդրում։ Ինչ հումանիտար Արցախ։ Պատերազմ անդեր։ Պատերազմ։ Պատերազմ, այսինքն Արցախն է մեր հայրենիքում։ Մեր հայրենիքի մի մասը պատերազմ։ 10-քանի օր է թուրքերը։ 6 օր է, այո։ Թուրքերը մեր գազը անջատել են։ Ինչ են։ Բացի բլա-բլայից, ի՞նչ են կարել։ Ինչ են անում էս։ Ի՞նչ են կարել։ Լուրջ եմ հարցում։ Արա, վեդիում ընտրություն։ Մի ռոպե, հերթով, հերթով մի վռազի, մի թռնի։ Պասիլը պատերազմի բանը, գազ անջատելը պարզ չէ, որ դա առաջի քայլն է։ Տեսան, դուք ոչ մի բան չեք անում, բացի նրանից, որ ռուսները ղրկում եք ադրբեջանցիների հետ խոսալու։ Խոսացին, հետո վեկալ են մի օրով գազ տվեցին, հետո մեկը զասլոնքի փագեցին, այ ձերը կառնու։ Դուք ձեզ չեք հարգում, չեմ կարում հասկանալ։ Արեք հարցեն են հելում ասում դավաճանների մերը։ Որ ասում է բանը դուքո վրա ցուցմունք դու ոստիկանությունում, լրիվ է տարբերակներ։ Այսօր եկել ենք շատ ավելի լուրջ պատերազմի, ադրբեջանցիները
ձեր փսլնկո 11 տարեկան աղջկա պես պահելու հետևանքով երեք իրիգունը որոշում ընդունեց գնալ կոնֆլիկտի։ Դա ակնհայտ երևում է, զռում է։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության պատասխանով, լկտի պատասխանով, երբեք դες բան չի եղել Ռուսաստանի պաշտպանության նախարարին եւ նրանով, որ այդ 70 հոգին դարան 150 պլյուս բա գաուբիցեք ու մինամյոթներ։ Այդ գիտեք ինչ են այդ 150 հոգուն դեմ տվել։ Ասում եք խփեք, որ մենք հարցակրենք։ Այդ իրանց համար իդեալականն է։ Հիմա ես թակարդի մեջից ո՞նց եք դուրս գալու, ասեմ ո՞նց եք դուրս գալու, ձեն չեք անելու։ Երասխում զվաններ չէ ասում, այդ կստացի նոր չէ, շատ վաղուց ռեակտիվ համակարգերը կանգնած։ Ռեակտիվ համակարգը կրակում է մոտ 100 մետր հեռավորության վրա։ Երասխից Երևան 40 կիլոմետր։ Այդ էսա տալիս են։ Ես բացարձակապես չեմ բացառում, իսկ ով որ Վեդի ժողովուրդը ոգևորված է, որ դա ասելի Վեդին գեղացի բանը յեթիմների մի ոպե էլի ոչ բոլորին, այդ Վեդիում մենք երեք իմացանք 52.6% թուրք յեթիմ բանը ժողովուրդը ապրում։ Այդ ով որ ԿՓ-ը անդրե էլի էսկա տարյուկեսից հետո։ Իսկ Վեդինի միջալուց բանի կողքն է։ Չէ, սամանի կողքնա։ Պետիցիներ, ձեզ ասեմ, այդ ում որ դուք ընտրել եք, այդ կոկորդիլոս գարիկը, ինքը իր թիմը այս պատերազմը վերելա մեր մոտ։ Այդ իրանք են վերել։ Դուք հիմա երեք քվեարկել եք նրա համար, որ Վեդի հրթիռներով կրակին։ Ձեզ թվում է չեն կրակելու Վեդի։ Ուրեմն ում որ տես թվում է, ով որ դե նայեք, ես այն բացարձակ եթիմների հետ խոսալու բան չունեմ, ես այն որ լրիվ բանը, Նիկոլաս մա ուզում ա մեզ մեր երեխեքին մորթի ուտի մեր աշկերի դեմ, մենակ Նիկոլը լինի, հետ օքեյ, հետ հասկացակ, հետ մենակ հիվանդանոց, ուրիշ ձև չկա։ Ընդ որում հիվանդանոցում բանը տեղ կա, լաբատամի է, էլի, այդ որ ուղիղի մի մասը հեռացնում ես, որ շնչի բան հետո մեռնի։ Այդ դրանց մենակը տենց, այն մնացածներին եմ ասում։ Ով որ կասկածումը, որ թուրքերը կհարցակվեն, որտեղ մենք ուշադրություն, որտեղ ինչ-որ միջազգային օրենք կա, ինչ իրանք է չգիտեմ, բայց կա։ Ասում եմ միջազգային օրենքը, իրանք չեն կարող հարցակվեն։ Դույս լրիվ ապուշ անասում այդ կատեգորիա մարդը։ Երկրորդը, ով որ մտածում է, որ ադրբեջանցիները չեն հարցակվի, որտեղ իրանք իրանց հողերն էին ուզում Արցախում ու վերջ։ Իսկ ասենք Վեդի, այդ խո իրանց հողը չի, լուրջ ես ասում։ Բացեք նայեք ինչ է գրվում իրանց ԶԼՄ-ներին, Ալիևը ինչ է ասում։ Դուք գիտեք, որ Սևանը ադրբեջանական է, իրանց վերսիա, կոչվում է բան, գյուղ չա։ Որ Սյունիքը, դա Զանգեզուրն է։ Որ Երևանը, դա Երևանը, ես չգիտեմ Վեդին ոնց է։ Զանգի բասարը այս կողմը։ Հա, տես բան չէ, մի հատ էլ բյով Վարդենիսին ինչ են ասում, Բասարգիչյան։ Վեդին տենաս, ոնց է թուրքերը, Մարիամ ջան։ Գնջալ խալար։ Հա, խնդրում եմ էլի, քանի ես եթերում եմ։ Դա անուն կլինի էլի։ Իմանաս Վեդին թուրքերեն ոնց է, ես ուզում եմ Վեդիցիներին բացադրեմ այդ 52.6% եթին թուրքի բալեկին։ Ուրեմն իրանց նախնիներին հաստատ թուրքերը դոմպել են, դրա համար մինչև մի իրանք ոնց քվեարկում են թուրքերն ընտրում։ Ուզում եմ բացադրեմ, բանը, իրանք չի համարեն երեք քվեարկի, որ իրանց, տոյս չէ, որ մեր Վեդին վաղը կոչվի, հեսա Մարիամը կասի ոնց։ Այս ամեն ինչը ադրբեջանցիները արդեն հայտարարել են ամբողջ տարածքը Հայաստանը, որ սա իրանցն է, պաշտոնապես են հայտարարել։ Երեք ով որ այդ 52.6% վեդիցիների ձայները տվել են քայլարասներին, ընդ որում կոկորդիլոս գարիկին։ Ռուսները մուլտիկ ունեն, կրակադիլ գենը, էսը կոկորդիլոս գարիկն է, էլի։ Պուս բիգուտ նյուկլյուժը պիշիխոտի պալուժը։ Դուք քվեարկել եք, որ թուրքերը գրավեն Հայաստանը, ադրբեջանցիները։ Դրա համար եք քվեարկել։ Ճիշտն ասած, ես համոզված եմ, որ քայլարասները կրելու են։ Ո՞նց։ Հա, երեք ասում են բանը, թուրքական փողերը լավ պտտել են այդտեղ։ Ցած տան են փող են պտտում, բան են անում,
Պարտանյութման հողի ես հարց ունեմ ում համար է նորություն որ Հայաստանի ազգաբնակչության առնվազն կեսը ասենք առնվազն 50% նայած որ մարզում ոնց է թուրք յետիմ են թուրքից ծնված յետիմ են այդ մարդիկ դրա համար Նիկոլեն Պաշտուն Նիկոլեն ընտրում կոնկրետ թիվ գիտենք 52.618% այո թուրք յետիմ են բայց չէ Այմա հայը ոնց կարա քայլ առած ընտրի տարի ու կես կապիտուլացիայից հետո կարաս բացադրես դու ցնդե բանը արտախում մարդ են սպանում երասքում սնայպերը իրաց քթի տակ մարդ են սպանում իրեն քայլ առած են ընտրում խաղության դարաշրջան հիմա նայեք ինչի ա բերեք խաղության դարաշրջանը վանը նոր հիմա չկրկնեմ հա բացադրեց ինչ զենքեր են այս տարի ու կես վանտածքում առի ադրբեջանցիները հարց մենք ի՞նչ ենք առել Ասեմ ինչ ենք արել, մենք էլ մենք շատ բան ենք արել իրականում այդ կողմից գժոտ եք։ Ալե Սիմոնյանի BMW ենք արել օրինակ։ Ա Նիկոլի տունն ենք ռեմոնտ արել։ Ունել ենք արել, նվերա ստացել ինչ արել։ Ա մի ոպե, մի խան։ Հա, Նիկոլի ըստ երևույթի Նիկոլին կամ ինչ այն դա բանի աննը։ Իրան հյուրանոց ենք արել, արգամիչի տունն ենք արել, հեսա տենակում համար ենք արել։ Ա Էլ ինչ ենք արել։ Հա, պարքեվա վճարեն Գյորգ Բաշնե։ Կանադայից բազմաթիվ տներ են արել։ Չէ, այդ դրա փաստը չգիտեմ։ Կանադայում բանը, այդ միջև կորաշկերով չտենամ, չեմ հավատա։ Դա սեկնական նկարչից տվեցին պիտի։ Չէ, այդ բանն այնտեղ ձևեր կա, թղթեր կա։ Այդ միջև չիմանամ, ես այդ թեմայով չեմ խոսում։ Օրինակ Ծիրանի ռեստորանն են արել։ Ծիրանի ռեստորանն են արել քայլ առածները, ճիշտ է։ Եվ ոչ մի, ջերմակները ամենամեծացան Խաչատուրի համար, անձա մոլիբդենն են վերցրել։ Հա, իր քայլ առածների համար, չէ, այդ առանց այդ ձրեն կարծեմ, չէ, փող են տվել, հա։ Չէ, Խաչատուր Սուրքիասյանի համար ավիակամպանիա են կառել։ Ահա։ Հա, դուրս լիքը լավ բաներ են կարել։ Նիկոլի, չէ, Նիկոլի չէ։ Ինչա ազգակործան պատուհասի, ոնց որ Լևոն Տեր-Պետրոսյանն էր։ Ընդ որում, պարտք ենք վերցրել։ Ու թուրքից փող ենք վերցրել։ Դե մեր պարտքը մի 10 միլիարդ է, չէ՞, ՎՎՊ-ի համար։ Մեր փողոցը հիմա նորից են քանդել։ 5-րդ անգամ փոս, ասֆալտ, փոս, ասֆալտ։ Այդտեղ չկա այդ փողերը լվանալու, էլ այդ գործով է զբաղված։ Հիմա ուզում ենք գնանք նորից քարուքան վիճակում։ Չէ, չեմ ուզում։ Ես դեռ փող ենք քանդում, փռում են, էսա։ Չէ, քանդվում է, չեն քանդում։ Քանդվում է իրաց փռած ասֆալտը։ Որպեսզի փողերը որտեղ, այո։ Ահա։ Ուշիմ լիքը բան են կարել։ Ուկրաինայում էլ էին միջանոց լավ բաներ էին արել, լավ վայելեք, կամաց չվայելեք։ Ուկրաինայում իմիջանոց նույն ասֆալտի պատուհանը։ Ասֆալտը պատուհասի եղբայր որեղբոր տղավան Ուկրաինայում լավ բաներ էին արել։ Դենց ինուն էսա կվայելեք։ Ինչ են արել։ Այդ դու չգիտես այդ պատմությունը։ Հա՞։ Չգիտեք այդ պատմությունը, Տիկին Թոմասյան։ Ասեք։ Ապրիխ ինքը չի արը Վիվարոնը արը։ Դե։ Ու բոլոր բուկմեքերական կա։ Նուհարանունով կամ Շուշանանունով տղերներ արը։ Չէ, չէ, մի ժամ։ Իմիջանը է տղերքի անունը, չգիտեմ ինչի աղջիկների անունները։ Բուկմեքերական կանտորաներն էի սաղարը։ Ну կարող է, եթե ոչ սաղ դու մի մասը։ Մոտարապես ձելք են եղելա մի միլիարդ։ Ա դե Ուկրաինացիք ոչ պակաս գումար բազեն։ Ա պրոստո սմատրիաշի։ Ահա նշանակել էին Սիփան Փաշինյանին, որը հիմա վերադարձել է ինքը դրա համար դեռ հրաժարվեց պատգամավորներից։ Որ զբաղվել է բուկերական բաներով, հա։ Դե որտեղ նախտ։ Դե միլիոններ է, հա, գեր։ Պատկերացնեք, գումարներ են աշխատել այս ռուսական։ Այս ընդամենը միամսվա ընթացքում էս ինչ էր ազգակործան պատուհանները։ Ես չեմ ասել, Լևոն Տեր-Պետրոսյանն ասել, չասել։ Մի մանրացեք։ Ինչի ազգակործան պատուհաս։ Չէ, ոչ թե ազգափողերը, այդ որ միացած բարձացրի։ Իչա։ Այդ որ բանը կուրսը բարձացավ, իչա։ Այդտեղ խոսքի մի 10 աշխատացել են, լավ, 20 միլիոն։ Այս բուկմեքերական է, դու չպատկերացնում ի՞նչ թվերա, դա թվերա ֆարֆարը։ Պրոստը ռուսական Իսկանդերները սա այդ իմպերիան թռեցին։ Թվերը ասացինք, չէ՞, 6-ի քանի միլիոն։ 6.6 միլիոն։ Պատկերացնեք ինչ շրջան։ Խաղադրությունով եք դա։ Երկիրը նստածել ինչպես իրենք են ասում ասեղների վրա։ Մենք մի եկեք հերթով էլի։ Ուրեմն Չէ, Վեդին ես ասացի, Վեդի 52.6%-ը թուրք յետիմ են։ Այդ փաստը Երևանից հետո։
Սպասում եմ Մարիամ Մասի Վեդին թուրքերեն ոնց է, հա։ Դա այդպես ասենք Վեդին, գնջղար։ Գնջղար, հա։ Գնջղար լավ է։ Երասխում դրած են հրտիրային համակարգային համակարգային համակարգային, որոնք որ խփում են 120 կիլոմետր։ Երևանը գտնվում է 40 կիլոմետրի վրա։ Ես շատ հուսով եմ, որ իմ երազը կկատարվի, եւ այս պատերազմի ժամանակ կամ կոնֆլիկտի, ոնց որ ստացվի, ոնց որ ադրբեջանցները որոշեն, всё-таки Սմերջից մի հատ կխփեն Կասկադին։ Որոնք որ ասում են որ բանը Նիկոլը խաղաղություն է բերում, ադրբեջանցները երբեք չեն հարցակվի, որ բանը Արցախը տանկա ապրենք, լավ, լավ, արի Սյունիքն է տանկա ապրենք, լավ, Եղվարդի ճանապարհն է տանկ, Երասխն է տանկ, էլի չեն Տավուշը, ախպերը Տավուշն է բացեք, հա, դժ գույն, դժ բախտ, իրանք էլ միշտ թուրքերեն ապրի, բան, այդ մարդկանց գլխի Ստացի կարելի է մի քիչ ուրիշ տեղերը խփել։ Ուրեմն նա այդ մարդկանց մարմնի մեջ մինչև մի կտոր շիկացած մետաղ չմտնի թուրքական, ադրբեջանական։ Իրանք ուշքի չեն գա։ Իրանք եզ են բացարձակ, անասուն։ Ոչխարին, երբ որ առավոտ բերում կապում են Փարաքարի ճամփին, որ օրվա ընթացքում խորովածի ու խաշլամայի ծախեն, Այդ ոչխարը, մինչև որ դանակով իր կոկորդը չեն կտրում, ինքը չի հասկանում, որ ինքը մսացու ոչխարը։ Հիմա այս մարդիկ էլ են նույն բանը, քանի իրանք կապած են բանից ու խոտ են ուտում ծառից, հա, գալիս են մեքենաները, իրանց ընդ քանդում են, քցում են բագաժնիկ, փողը տալիս են տիրոջը, շատ նմխի մասում, նմանա, փողը տալիս են տիրոջը, ոչխարների մորթում են։ Հիմա մինչև այս ոչխարներին մի հատ չմորթեն, հիմա դες չեմ ասում, այ խփեն սպանել։ Թեթև կրակեն վրեքները։ Սմերչով, բայց ադրբեջանական։ Սրանք ուշքի չեն գա։ Մեր հույսը այսօր ռուս խաղաղապահները չեն։ Մեր հույսը այսօր պարզա իշխանությունները չեն, իրանք Ադրբեջանի վրա են աշխատում։ Մեր հույսը այսօր այն փոքրամասնությունն է, փոքրամասնությունը, ցավոք սրտի ճնշող փոքրամ, բայց այդ նորմալ է, այդ բոլոր ազգերում է տես է։ Հայրենասերների, որոնք որ պատերազմը կտան, պատերազմը եկել է, նայեք անիմաստ է խուսափել։ Մենք պիտի քարագլուխը ու փարուխը, ընդ որում մենք հայերովս, մենք պիտի ազատենք։ Ես կարծում եմ ու շատ հուսում եմ, որ տենց կլնի։ Ընդ որում ձեզ ասեմ, Արցախը մենակ չի, Արցախ գնացել են, չեմ կարա ասեմ շատ թե քիչ, այմի ինչ կապ ունի թվերը, քանի որ ճանապարհները փակ է, տենց մեջ ջոկատներով չեն կարող գնան, հա, սես բաներ ունոր, այն, սենց, ովշում, ներթափանցում են, ընդե հավաքվում են, տղեք, Այդ տղեկը թույլ չեն տա հանձնվի փարուխն ու քարագլուխը, թույլ չեն տա հանձնվի Արցախը։ Մեր հույսը այդ տղեկն է, պատերազմը, հարց չկա։ Աղետալի վիճակում այն մարդը։ Աղետալի վիճակ չի, պատերազմը, այն ինչ որ ասում էինք, Նիկոլը մնաց պատերազմ ալնելու, հիմա նայեք այդ խաղաղության դարաշրջանի հետևանքները։ Նիկոլի մնալու միակ երաշխիքը պատերազմն է, Նիկոլի գոյության միակ երաշխիքը փաստորեն էս ազգի գլխին պատերազմն է։ Հալիվան այդ կներեք, ես չեմ կարծում, ես կարծում եմ, որ ինքնին ոչ միայն բանը ազգակործան պատու ասենք, նաև պատերազմի խորհրդանիշը։ Ինքը խորհրդանիշը, բայց մնալու բանը չի, ես կարծում եմ, որ սա իր վերջի պատերազմը կլինի։ Իրանք այդ Քայլարասնյան, այդ բջի թուլեքը, իրանց խաղաղության դարաշրջանով բերեցին նրան, որ ոտից գլուխ զինված Ադրբեջանի դեմ, մեր բանակը այսօր տգլոր կակնած է։ Համ բանակն են ավիրել, Արցախում կակ տակավույ առաջվա բանակը չկա։ Հայկական բանակը գլխատած է, մենք գշը պետ չունենք, իշկամը նորմալ գեներալ ունենք, բոլորը դուրս են եկել բանակից,
ինչքան որ ռոջիկով ապրող թափթփուկ կա, ռոջիկ ապրելը ես փողի համար են, էլի մնացել։ Հնարավոր է ոչ բոլորը, եւ ըստ երևույթին ոչ բոլորը, բայց ամենայն դեպս ոչ մի բան բարձր պաշտոնի այտենց այդ մարդիկ չկա։ Դժ դրանք են մնացել։ Պաստորը նայեք, հայկական բանակ այսօր վարող գլխատված է, ինչ զինամթերք որ կորցրելա չի, դուս ոչ միայն չեն վերազնվել, հա, նաեւ այն ինչ որ կորցրել են տեղը դրած չի։ Սրանք սպասում են, պաստորեն սրանքի այդ խաղաղության դարաշրջանի հետևանքը։ Եվ հետևանքը Թուրքիայի քաղաքացիները Հայաստանի Հանրապետությունում 72 բույք են ձեռք բերել, իսկ Ադրբեջանի քաղաքացիները 5 կադաստրի կոմիտեի ղեկավար։ Հա։ Յանը մի շնորհություն է, էլի։ Այդ պրոստ կադաստրի ղեկավարը բան է։ Ընդունեց։ Հա, խիտ նորեն թուրքերին ծախում։ Մեկը գրել է Աշլաջան Նարմենին, ասեք Բեյուկ Բեդի է։ Վեդին Բեյուկ։ Երևի։ Ահա, մի հատ գրի անգիրանենք, էլի իմանանք Բեյուկ Բեդի։ Վեդի իսկական անունը։ Բեյուկ։ Քանի մենք մնացել այդ Շանլեզուն ամբողջ օրը կրկնենք։ 52.6% ընտրել է Վեդի տեղը Բեյուկ Բեդին։ Հիմա ես ի՞նչ ես ուզում իզնից։ Մեծամասնությունը Վեդի քաղաքի, հայկական Վեդի քաղաքի որոշել է, որ իրանց անունը դիլնի Բեյուկ Բեդի։ Դե տենց է թող մնա։ Իսկ եթե կստացի ասեմ թուրքերենը կոկորդիլոսը ոնց է, բաբշե շատ շնորհակալ կլինեմ։ Կարիքին է տենց ասենք։ Այս բեկումնային պահը, որ եկել է, հա, մեր դուրը։ Ինքը այդ որ ասում ենք, է որոշիչ, որոշիչ է, ինքն է որոշիչ լինելու։ Հիմա նայեք, երկու ճանապարհ կա։ Կամ սրանք այս թուրքի լամուկները, թուրքի ձեռից աշխատավարձ ստացողները եւ Հայաստանը կործանողները, կամ կհաղթեն ու մենք կործանվենք։ Ես օրինակ գիտեմ իմ վերջի կործանման պայն ինչ եմ անել։ Մինիմում երկու հատ թուրք եմ հետը ստանելու այն աշխարհ։ Ընդֆորումը տենց։ Կամ մենք կգտնենք ուժ, եւ ոնց որ այսօր ասեց Արուշ Արուշանյանը, առաջի հերթին մենք կհաղթենք ներքին թուրքին, եւ կամ միաժամանակ կանենք եւ կպայքարենք դրսի թուրքի հետ։ Իմիջանալով դրսի թուրքի հետ պայքարելը շատ ավելի հեշտ է։ Էս այսօր այդ բեկումնային պահն է եկել, ոնց որ ով իրա ոչ պահի։ Դա գիտենք իրենք, օքեյ։ Հիմա արդեն հեշտ է նայել ներսի թուրքի հետ, որտեղ իրենց են գիտենք ովքեր են։ Այդ ձեր ասած 52%-ն է, եւ հրապարակում վերընկած ասֆալտից քերած թափթփուկները, ինչպես իրենց հայրն ասել, ազգակործան պատուհանները։ Չէ, գիտենք, չէ, արդեն նենպես չի ոչ։ Եթե ուզում եք, մենք չգիտենք իրանք։ Հիմա այս բանը, եթե ուզում եք թուրք յետիմներին տես անվանել, մեր հայրենիքը պատերազմի մեջ է, չէ՞, հայրենիքի մի մասը։ Երկու Սյունիքով։ Չի նում հայրենիքի մի մասը պատերազմի մեջ է, մնացած հայրենիքը պաշտ։ Չէ, դա չի նում։ Իմ համար դա չի։ Պաստորեն իրաց հայտարարություններով այս մարդիկ զբաղված են պաշտպանության նախարար, ընտրություններով զբաղված, այնտեղ նստած հրապարակում նստած են իր պատուհանը, 15-րդ օրը նոր խոսում է այդ ազգային աղետի մասին, չգիտեմ, գաշ չլինելու մասին, այն էլ մի հատ հայրենասիրական իբրև ձև է տալի, որ Եսա շատ ճկուն կերպով պայմանավորված պիտի փորձենք ձեր ռուսների գրպանը, պետք է մի հատ այնպես իբրև հայրենասեր Երևան, որ մենք մտահոգ ենք դրա համար, այս դրա ֆոնին նետեն ռուսների գրպանը, էլի ասեն, ռուսները պիտի անեին։ Եթե մտածեցիր, միաժամանակ քայլարաստների ԶԼՄ-ները, բանը արտաքին ԱԳՆ-ը եւ ադրբեջանական ԶԼՄ-ները եւ ադրբեջանական ՊՆ-ը Այս սիտուացիան կցեցին ռուսների ջոկը։ Այո։ Վիվոտ։ Վիվոտ, որ երյակով աշխատում է։ Պլանավորած։ Ինչի մասին է խոսքը։ Պլանավորած էր։ Հիմա մի հատ թեթև անդրադառնամ մի բանի, էլ մի քանի բան, այն օրագիրն է գրել, մի քանի հոգի գրեցի, որ Յանը Մարայիկ Հարությունյանը, էլ չգիտեմ ով, Շուշիում հանդիպել են, հա, եւ Աբազյանը Շուշիում հանդիպել են Սեղանի շուրջ ադրբեջանցիների հետ, ուրեմն նայեք, գիտեք, չեմ վերաբերվում Կարայիկ Հարությունյանին, իմ կարծիքով գաղտնի չի։ Էդ է մարդնա, որ իր հալին Յանը ինձ չի թողում, ես էդա Մարծախ։ Դե որ ուզենամ ես կգամ, իրան չեմ նայում։ Բայց դուք մնացել եք Արցախի, իբրև բան ասեցի։ Դրանից հետո։ Կամ
չունի, դրանից է։ Դրանից առաջ չեն գնացել արդեն։ Ինչ ասում, ինչ։ Չէ, ես էլ եմ գնալու։ Ինչ ասել եք եւ հիմա ուրիշ բան եմ ասում։ Բայց, կա բայց։ Ես ասեմ մի հատ բանը վատ խաղ եմ տեսնում։ Այս երբ որ մարդկանց հենց այստեղը վարկաբեկում են, որտեղ այդ ինֆորմացիային ոչ մի ապացույց չկա։ Շատ նման է սուտի ֆեյքի, ասենք ասեմ, ես շատ կզարմանամ, եթե դա իրականություն դուրս գա, ու ես ուզում եմ խնդրեմ համենայն դեպս իմ հանդիսատեսին, հա, շատ զգուշ եղեք ինֆորմացիոն դաշտին։ Նայեք, պատերազմը ստեղել է գնում, ընդ որում շատ ժոստքի պատերազմ է գնում, ահա որ ֆեյքերի պատերազմը մի այլ ձևի, ու մի նայեք, որ ասենք Արայիկի դեմը, հա, այդ գրած, որտեմ ընես չի, որ Արայիկի դեմը սենց մաքուր տղեք են գրել, ընդեղի Արցախում այդ պարակտումը հասել է պրոստը գագաթնակետին, արցախցիները պարակտված են մի այլ ձևի, դրա համար իրանց էլի մեկը երկուս չի դառնում։ Թող արցախցիների կեսի-կեսի չափ լինեն ձեր բեդի, ինչ էր անունը, բեյուկ, մի հատ կարդա էլի, բեյուկ բեդի, հա, բաները, թուրքաբարո ապրում, ինֆո դաշտի վերաբերյալ։ Մի հատ է վիդեո կա, որ երկու օր է, հա, ֆարֆռում է, ես հա ուշադրություն չէի դարձնում, որտեղ այտեն զզվելի բաների, այտեն աշխատում եմ չանդրադառնալ, գիտեք, ոնց էս ասենք զզվելի փտած կեղտոտ բան կա, չես ուզում, չէ, ձեռով ձերտաս, կողքով ուզում ես անցնես գնաս, բաների այդ ոնց է կոչվում, ինչ է կորույս մայրերի քեֆ ուրախություն տժիկը Էռատոյի հետ, թե կադրեր էինք գցել, նայեք, ես էլի չէի անդրադառնալ, չէ, այդ ընդֆորում գիտեք ընդեղ ինչնա բանը, ուրեմն այդտեղ մայրեր են եւ կանայք են, որոնք կորցրել են զավակներին եւ ամուսիններին, ու երկի տակ խաչիկը, վաչիկը, մաչիկը, դուս տղամարդու ազգանունը, չէ, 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 իրանք պարում են մի քեֆ, մի ուրախություն, ես էլ չէի անդրադառնա, ասեմ մի հատ բայց կա, ուրեմն այսօր առավոտվանից ադրբեջանական ԶԼՄ-ները եւ սոցցանցերը գիտեք ոնց են ֆռռացնում այդ վիդեոն, ու գիտեք ինչ կոմենտներով, ես նո չմանրանամ, ընդհանուր իմաստը ասեմ, որ շում երբ որ հայ տղամարդուն սպանում ես, նորմալ է, նայեք, մարդիկ քեֆ են անում, այդ կադրերը, այդ ձեր քեֆը, այս գնալ մի մարդու հրավերքով, որը որ անմիջական մասնակցել է, չէ, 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 այդ իր ասելը, այդ խոսքերը հետ չէ, այդ մարդը անմիջական մասնակցություն ա ունեցել 44 օրվա պատերազմի մեջ, բունկեր քո ես բաբուշ չի մտի, ինքնա չի մտի, 44 օրվա դավաճանական պատերազմի մեջ, եւ ես ունեմ հիմնովի կասկածներ, որ Աննա Հակոբյանը նույնպես, ես դες կասկածներ ունեմ, որտեղ ինքը բունկերում է գտնվել, մասնակցել է այս մեր հայկական բանակի դավաճանությանը, եթե ինքը չմտներ բունկեր, ես ինչ չի ունենա ասելու, բայց մարդն դե է եղել, ինչ ասեմ ասե, այդ կապ չունի, մի էական չի, հաստորը, երբ որ մայրերը գնում են քեֆ են անում այդ մարդու հրավերքով, ու ձրի սեղաններն է կցված, հա, տժիկ, մի քեֆ, մի ուրախություն, այն տույս այն մարդը, որը որ ձեր զավակներին սպանել է, հետո ձեզ ձրի հաց է կերցրել, այդ էլ իմաստը, տույս երբ որ դուք տենց բան եք անում, դա հրավերք է ադրբեջանցիներին շարնակել ոչնչացնել հայ տղամարդկանց, ուրիշների զավակների և ամուսիններին, ընդհանուր ադրբեջանական ցանցի կոմենտները դրա մասին էր, դրա մասին էր, ձեր այդ տժիկը, այդ քեֆ ուրախությունը իրանք ցույց էին տալիս ասելով, լսրաս նայեք, էս ազգին է, ընդ որում դուք չեք գնացել ինչ որ մեկի ծնունդին, հա, կնունքին, նորմալ կներ, ես քո չեմ ասում դի ցաղորը սուկ շվակի մեջ ունի, բայց դուք հավաքվել եք, դուք հավաքի իմաստն ի՞նչ է, այդտեղ հավաքվել է մարդիկ, որոնք որ զավակ եւ ամուսին են կորցրել, ճիշտ է, տարբեր պատերազմների ժամանակ հավաքվել եք ու քեֆ եք անում, հա, դուք ռուսները մի հատ լավ ասացված ունեն, չեմ դադարում կրկնելով, պրաստատա խուժը վառավստվա,
ուրեմն պահեր կա, երբ որ տգիտությունը, դեբիլությունը ու տուպոյ լինելը բերում է ամմարդկային ստորության։ Այ այդ կադրերը դրա մասին է։ Ուրեմն մենք ստեղ մի կուճկա մարդով ռուսա լեզու, թուրքա լեզու, ադրբեջանա լեզու, հա, տարիներով կարանք պայքար մղենք ադրբեջանական զլմ-ների դեմ։ Պայքար ամեն օր, ամեն ժամ հակադրվելով իրանց ֆեյքերին, բացադրելով, ապացուցելով, որ Հայաստանը որքան դուք որտեղ եք, բավական դուք ով եք, ամբողջ աշխարհով եմ միջալուց։ Դուք այդ մի վիդեոյով մեր սաղ աշխատանքը, մեր ազգի պատիվը, նայեք, ազգի պատիվը դուք շուտ եք ջուրը գցել, օրինակ սեպտեմբերի 26-ին, երբ էր բանը, 30-ամյակը, որ եկաք ձեր երեխեքի նկարներով նստանք բանը համերգի, 20 հոգի ծնող էր դուս եկել մեր հետ հրապարակին։ Այդ օրը մինչև այդ Նիկոլենց ձեռից $20,000 թուրքի փող վերցնելով ու Նիկոլ գովալով։ Դուս մենք մեր ներսում դուք շուտ եք խայտառակել, բայց հիմա դուք ոչ միայն դուք էլի խայտառակել, դուք մեզ էլ խայտառակ արեցիք արդեն թշնամու եւ ամբողջ աշխարհի դիմաց։ Այ այդ այդ վիդեոն։ Նո, չեմ կարող ասեմ, որ ես զարմացել եի, հա, դե իմ համար դες նորություն չի, ասում եմ, պարզվեց, որ հայ երիտասարդ տղամարդ զինվորը արժի $20,000, նո, մեկի ամսական $600 է դες, ուշում է տա գինը, էլի մարդու պարզվում է, դրա համար այդ մարդիկ չեն ասում, որ իրանք երեխա են ծննդաբերել, ասում են երեխայա բերե, այդ մեծ տարբերություն կա, նայ, կամ այր, հա, ոնակ մարդկային մայրը, երեխայա ծննդաբերում, հա, սիրում է նրան բան, մարդկա երեխայա բերում, այդ բերել է այդա, էլի, հա, կերցնում են Եսյանից, մեծացավ, հետո տարան բանը, սպանեցին թուրքի ձեռով, զատո $20,000 տվեցին, ով ադեմ, հասկանում ես տարբերությունը։ Դույս պարզվում է ազգի մեջ կամ մարդիկ, որոնք որ մայրի, մայրական բնազդը, որ ես աշխարում ամենա ուժեղ բնազդներից է, մայրական բնազդից ուժեղ, նու ոչ մի բան չկա, իրանք կարացել են հաղթահարել դա, ոչ մի կենթանի չի կարողանում իրա մայրական բնազդը հաղթահարել, չի կարողանում, դուս մայրական, ասենք, թրչունը թեկուս, հա, հարցակվում է, ասենք, մեծ կատվի կամ բանի վրա, օձի վրա, պաշտպանելով իրա երեխեքին, ու մենակ մարդը, մարդկային մայրը, կարողացավ իրա բնազդը փոխել փողով, ձեզ ասեմ, այդ մարդկանց գլխի մեջ շատ մեծ աշխատանք է տարվել և շատ հաջող, հաջողակ։ Դե ինչ որ եղել է, էլի, ինչ որ եղել է, այդ էլ դրա վերաբերյալ, այսօր լավ բաներից ես համարում եմ Հայաստանի Հանրապետության ամենապերսպեկտիվ առաջնորդներից մեկին Արուշ Արուշանյանի ազատումներ, լավ եմ անում, ես ինչեր ազգակործան պատուհաս թրքահպատակը, լսեք, գնա նորից միջև առավոտ, ինչ էր ասում Ալիևը, ծաղրացու ալկոհոլիկը, ամկաշ ծաղրացու, հա, կտեսնենք ինչ բան կանի, նայեք, իրանք Արուշին չկարացան ջարդեն, հենց երից է Արուշն էլ է ասել, ու հետևից ես էլ մնաց կրկնում, իրանք չկան այդքան, որ Արուշին ջարդեն, չգիտեմ, Անժելա, լուրջ չգիտեմ, արի բանը չուրտեց, իզնից բանը չհորինեմ, էլի, ինձ թվում է, որ մի առ ժամանակ հետո կհասկանան, բայց այսօր հաստատ չգիտեմ, եւ շատ հուսով եմ, մի հատ է կրկնի, որ այս տղեկը, Մավելը Փարամազյան, այ միջայլոց, մի հատ Փարամազյանը, որ ասեցի, Կուբատլուի Զանգիլանի 18 կիլոմետրանոց դիրքերը, որ Վաղարշակ Հարությունյանը և Նիկոլ Փաշինյանը,
որ այստեղ է քսարկել էին իր համանքի միջոցներով, ստիպեցին հանձնել շանտաժով բանով եւ այլն, ստիպեցին հանձնել թուրքերին, հիմա այդ տեղը թուրքական բանակն ստաց, այդ տղեկի սարկած պաշտպանական դիրքերով, ումտեղից հարցակվելու են Սյունիքի վրա, այ հենց այդ տեղը, ուրա դեր են գացել քրչոտը հիմա, որ մեկը, ով է հանձնել, ստորագրեց տվեց, շահանը, Մոսկվայում, Մանվել Փարամազյանը, չմոռանանք, շատ հուսով եմ, որ ինքը դուրս կգա, ինքը շատ է պետք Քաջարանին, Սյունիքին ու ամբողջ Հայաստանին. Ես անհամբեր սպասում եմ, որ Նարեկ Մանթաշյանին չեն կարանա մինչև վերջ սպանեն բանտում, որտեղ նա շատ ծանր բան ունի, շաքարա, շատ դիաբետ, ոչմ, շաքարախտ, շաքարախտ ունի. Ես անհամբեր սպասում եմ, իմ համար, գիտեք, կա ռազմի դաշտում հերոսություն, հա, իսկ կա խաղաղ կյանքում հերոսություն, այ խաղաղ կյանքի հերոս Բարիս Բախշյանը երբա դուրս գալու, ես հիանում եմ ես մարդով, շատ քիչ մարդ կա, ու դա նորմա է, որ սենց տղեկը շատ քիչ է, որ այս սենց խիզախ քայլիկը գնար, ազգի հերոս Բարիս Բախշյանը միանշանակ, կարող ավտոմատով չի գնացել, հա, 10 տշնամիջի սպանել, բայց իմ կարծիքով խաղաղ կյանքում ոչ պակաս խիզախությունը պետք ունենալ, որ անել են ինչ-որ Բարիս Բախշյանը անեց. Մամիկոնին Ասլանյան, անհամբեր սպասում եմ երբեմն բաց թողնելու. Արտուրին Սարգսյան, հա, կներեք, Արայիկին Սարգսյան, Մկրտչյան, վայ, ներողություն, Արայիկին Մկրտչյան, եւ Բերդի քաղաքապետի անունը դեռ չեմ սովորել. Եվ Հարությունի Մանուչարյան, որ մեր մեղքն է, որ մենք բաց էինք թողել այս մարդուն, իմիջայլոց Բերդի քաղաքապետի արածն է շատ խիզախ քայլեր. Ուրցաձորի համայնքապետի որդուննել են փակվածը մինչև հիմա, փակվածը մինչև հիմա, Անդրանիկի, չէ, Ռաֆայելի Անդրեասյան, հա, կարծեմ, այո, փակված է, կանանավորված է, լսեք, բջի տղեկ իշխանական եթիմներ, դուք այսքան չկաք, որ այս տղեկին ջարդեք, կամ ազգակործան պատուհաս թրքաբատակներ, այդ շատ բարդ է իմ համար, այդ ընկալելը, հա, չէ, եթիմը, եթիմը էլ ազգակործանը, որն է, բարը են մարդը մենակ բարը հորինելն է մնացել, երբ որ եւ շատ շուտով մենք հասկացնենք Հայաստանում դենիկոլիզացիա եւ դեդեբիլիզացիա, դեդեբիլիզացիան փառահելու, շնորհակալություն, դենիկոլիզացիան իմ կարծիքով ավելի ճիշտ է, ամեն երկիր պետք է իր դեն անցնի, բան Ուկրաինան հիմա անցնում է դենացիֆիկացիա եւ դեմիլիտարիզացիա, Հայաստանը պետք է անցնի դենիկոլիզացիա եւ դեդեբիլիզացիա, որ հետո դառնա ազգային եւ միլիտարիզացված, այդ է մեր փրկությունը, թե չէ մեզ են ոչխարի պես եկել են կոկորտներից կտրելու, ու այդ կսկսվի մոտակա օրերը, կսա շատ հնարավոր է այս գիշեր, ինչքան մասշտաբի կլինի կտեսնենք, ահա, եթիմներ, ես շատ եմ ուզում նայեմ, Ստեփանակերտին գազ տվեցին, մի հատ չճշտենք, ճիշտ է, հենց նոր ուղարկեցին, հա, կտամ, այդ փորձնական այսօր դիտան հիմնականում վաղվանից, ի՞նչ լավ որ եթե ճիշտ է, ես շատ եմ ուզում նայեմ, երբ որ մենք հասկացնենք այդ պրոցեսները, դու քանի օր եք դիմանալու Բերդում ու Բերդերում, եթե մտածում եք, որ կարանակ թռնեք, քանի հոգի պետք է թռնի, մեծ մասը մնալու, Ադրբեջանը հոգ ստորաբաժանումների մարտավարական վարժանքներ է անցկացրել, հա, եթե Հայաստան-Ուկրաինան գիրառելու համար Ռուսաստանի Սու 30 ինքնատիրներ չի տրամադրել, ՀՊՆ-ն հերքում է թուրքական հրատամիջոցներ, այսօր այդպիսի ինֆորմացիա կար, դե բացի չեմ ասում, որտեվ այդ թուրք, ինչ չեմ ասում, ուշադիր եղեք ինֆոդաշտին, լսեք, թուրքերն են գցում ընդվորում հայկական ԶԼՄ-ների կողմից, հիմնականում իշխանություններ են, Մեղրի համայնքապետարանը հորդորում է կրակոցների ձայներ լսելու դեպքում
չառաջացնել անհարքի խոճը։ Ինչ լավ է, վաղն էլ հայտարարեք, որ գան մտնեն ձեր տուն, փորձեն ձեզ սպանել, բան, հանկարծ ձայն չհանեք, չաղմոտիկ, լավ, լավ, պարոն Գրիգորյան, որ կհասնեն ձեր տուն, մեր տուն, ձայն չհանեք, սպանվելուց, մորթվելուց առաջ, ձայն հանկարծ չհամարձակեք, այ քեզ հայտարարություն։ Հին հումոր կար, ասումա, когда вас насилуют, надо расслабиться и получить максимум удовольствия։ Սպանվելուց հետաքրքրություն։ Արցախը պատերազմի մեջ է, Հայաստան աշխարհը պատերազմի մեջ է, հումանիտար աղետը շարունակվում է, ինչպես պարոն Գրիգորյանը նկատեց, ՎԵԴ-ի թրքահպատակ 52% հանձնեց այդ կտորն էլ Թուրքիին, հանձնեց, այսօր ինքը հանձնեց, այո ասեց պատերազմին, շարունակվում է, այո ասեց, 52% տականքներ։ Ինչ է ՎԵԴ-ի անունը երեկվանից։ Բեյուկ ՎԵԴ-ի, մա թուրքերես օրեն։ Բեյուկ ՎԵԴ-ի։ Այո։ Բայց գզրբաշը ավելի լավ է, գզրբ, լաշ է, բաշ է, ինչ էր։ Ինչ կապ ունի, նույնն է, այն էսա, բասա գեչար, ես Զանգելան, Զանգեզուր։ Դե այդ մարդիկ հետ են ուզում, ցավ տանեմ, ուրիշ հարցա, որ իմ համար մեծամասնության ձայնը, հա, կամ կարծիքը, առ ոչինչը։ Ու այդ աշխարը, որը որ չգիտես ինչի, որոշել է, որ մեծամասնության ձայնն է կարևոր, ես եթիմներն են վեկալը իրանց դրոշ են սարքե բանը, դեմոկրատիայի բաստիոն, դեմոկրատիայի բաստիոն, մեծամասնությունը մեզ ընտրելը, դո թապտա ձեր վրա է, ձեր մեծամասնությունը։ Այս մարկած ով ընտրե։ Ընտրությունից է խոսում, բա ընտրված մարդիկ որտեղ են։ Չէ, իրանք իրավունք չունեն այս թափթը փոք թրքահպատակները։ Ինչի՞ մանա։ Ահա այդպիսի հայտարարություն, այն ու նայելով պիտի ասեմ, ազգակործան, հա՞։ Ես ազգակործան պատուհասը, առանձը պիտի այդպեսի հայտարարություն չանի ասի ինձ։ Ինձ ընտրել են, լավ եմ անում, պատերազմ եմ բերում Հայաստան։ Շատ լավ եմ անում։ ՎԵԴ-ի 52% են ասել, շատ լավ են անում, պատերազմ են անում, իսկ Մեղրու համայնքապետներ ասես, որ մտնեն ձեր տներն են, սխալ են մեկնաբանում։ Չէ, որ գմգմփոս լսեք, ասումա բանը։ Չանհանգստան։ Գալիս են, ձեր եղբայրները գալիս են ձեզ մորթ։ Գիտես, չեն չի այդ բաները սկսում։ Այդ գմգմփոսն ու բացի հայաթափել, վախացնել բան եւ այլն, այդտես մի երկու գմգմփաստում են, մարդիկ ասում են, հա դե զորավարժություններ, հա, եթե մի օր այդ գմգմփոնը մեկ է գալիս հաստատ իրաց տուն, որովհետեւ տուն կմտեր, տները կմտնեն, դուք դրա համար եմ ասում, երազում եմ մի երկու ծմերչով խփեն Կասկադին, հա, կարելի է մոռացած, ուրեմն ով որ կասկածում է այդպես բաներում, մանա գալիս, նայում է այսօրվա Մարիուպոլի, Նիկոլայևի, Վալնավախայի, Խարկովի կադրերը։ Ես ձեզ հավաստիացնում եմ, սիրելի ոչխարիկներ, որ Մարիուպոլի, Խարկովի, Իզյումի, Վալնավախայի, Նիկոլայևի ձեր նման եթիմները, պրոստո ուկրաինացի ազգի, հա, ուկրաինացիներ, նույնպես ձեր նման չեն հավատում, որ պատերազմ կսկսվի, քաղաքականությունով չեն զբաղվում, գնացել 75%-ով Զելենսկին ընտրել, շատ հանգիստ են վերաբերվում նացիզմին, դե որտեղ ֆմի իրանք քաղաքականությունով չեն զբաղվում, ու չեն հավատում կյանքում, որ ասենք իրանց քաղաքում նկուղում, մի քանի օր բռնաբարելուց հետո մեջքի փորի վրա կվառեն բան, սվաստիկա, դիս ռեալ կադրեր եմ ասում, այն Պատրիկ Լանկաստերն էր նվագել, մի հատ քիաշ մորուկով ամերիկացի կար բլոգեր, մեր մոտ պատերազմ էր 44 օրվա, հետո միտինգներին մի օր ծանոթացել ենք, շատ նցա հետաքրքիր դեմք է, այդ իրա բանում, ովշեմ կբրնապարեն, հետո սենց վրեքները կվարեն սվաստիկա, դե հետո ենք անեն, չգիտեմ ինչ ձեր մահացել, ովշեմ, աղջկեր ջայել, կամ կկրակեն սմերջով, տոչկը ույով, տանքով, ձեր տան վրա, իրանքի չէին հավատում, ես համոզված եմ, ես գիտեք հիմա ամենամեծ փորձությունը իմ համար որն է, Երևանի փողոցներում մանգալ, որ ժամանակին իմ ամենասիրած զբաղմունքն է, ես շատ եմ սիրում իմ քաղաքը, չնայած լիքը ուրիշ կարողա շատ-շատ ավելի գեղեցիկ հարուստ քաղաքներում եմ եղել, բայց ես ես եմ սիրում, ինչ անեմ, իմ համար փորձությունն է, որտեղ տեսնում եմ
անհոգ երջանիկ մարդկանց դեմքերը ասենք 10 րոպեից հետո կատաղում եմ, ուզում եմ մոտենամ, այսենց թափտամ իրենց, հարցնեմ, լսի, Ազիզ ջան, կամ Մայրիկ ջան, կամ չգիտեմ, դու գիտես, որ 40 կիլոմետրի վրա սմերչա կայնած, որի ուղղությունը դուս քո վրա է։ Դու գիտես իբրև սմերչն ինչ է։ Ասենք մի կրակոցը կասետնիկով 64 քառակուսի կիլոմետրա ծածկում, օրինակ։ Իսկ ֆուգասով ասենք 5 հարգանի տուն փլում է։ Երկու հատ ֆուգասով կար այդտեղը փոսանի։ Չեք հավատում, որ թուրքը գալիս է։ Շուշի ապրողն է չեր հավատում։ Ենա հադրուցիները մինչև հիմա չեն հավատում։ Սյունիքի ժողովուրդն է չեն հավատում։ Թե թող չհավատա, ինչ ասեմ։ Տավուշինն է չեն հավատում, չէ՞։ Ժողովուրդ ասելով հիմա Հայաստանը պիտի փրկեն, այն ճնշող մոստամա։ Վեդի չկա, ինչ արում։ Բեյուկ բեդի։ Բեյուկ բեդի։ Բեյուկ։ Բեյուկ, հա։ Բեյուկ բեդի ապրողներն է, այն 56%։ Ցամաքող ի՞նչ։ Արաբերեն։ Ջուր լցեք մի քիչ։ Ձեր գետի մեջ։ Անիմաստ է, չէ՞։ Ի միջալոց ասեմ, Նախճևանն դե ձեր մոտ ծերևում է։ Դες ձեզ պրինցիպի կարան բանով տապշկով է խփել։ Սահմանային յանից։ Սապոգը հանեն, շպրտեն վրեկները։ Սպասենք, տեսնենք ինչ անում։ Հետաքրքիր ժամանակներ է սկսվում։ Տիկին Թոմասյան։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Իմ հյուրներ, Արմեն Գրիգորյանը, շնորհակալություն, որ ողջ ժամանակ հետևում էիք մեզ։ Շնորհակալություն։